Ուրախ են, ուրախ զույգ են։ Համոն բարեկամներ, Համո եկար ախպերս։ Բա էդ ինչ, չէ, չէ, չասես դու, չասես։ Ասում բա փեսայի պապա ինգ։ Արման ջան, քեզ ծաղիկ եմ տալիս։ Ծաղիկ եմ տալիս։ Դու հələ ասա քո կողմից է թե Արսիկի։ Ես թվում է հորողբերս։ Հորողբերը, չէ, հորող։ Եղավ, անակնկալ է իմը, չի, բայց հա։ Միանշանակ երևաց, որ Արմանի կողմը հաղթել է այդ առիթով։ Հարգանքներս, բարեկամներ, ընկերներ, մենք հիմա գտնվում ենք մեր սուրբ քաղաք հոգևոր կենտրոնում, Սուրբ Էջմիածնում ենք ու գնում ենք հիմա այսպես անցնում ենք, գնանք դեպի Դվին ռեստորան, որտեղ ընկերական սիրո վառ արտացոլում է։ Այսօր մեր մեծ ախպեր Արտուրի դուստրը Շուշանը ամուսնանում է մեր Արմեն ախպոր հետ, Արմենի եւ Շուշանի հարսանեկան արարողությունն է, հարսանիքը։ Եւ այդ առիթով հարսիկի, հայրիկի Արտուրի ընկերները, ապերը եւ Արմենը որոշել են միասին մի գեղեցիկ անակնկալ անել իրենց ընկերոջ դստերը, շնորհավորել, աչքալուսանք անել եւ իհարկե իրենց ընկերոջը ասել, որ ներկա ենք մենք այստեղ։ Ճիշտ է, ֆիզիկապես չկարողացանք գալ, բայց ֆիզիկապես մեր փոխարեն եկավ Անուշ ախպերը ու բերեց մեր սիրուց ու հարգանքից դրդված ծաղիկները եւ իհարկե կոնյակը խորհրդանշական մեր զույգի նկարով, որը բացելու են առաջնեկի ծնվելուց։ Մեր առջև հիմա պարսկական ֆուրերն են ստեղծել են խցանում, բայց դա մեզ չի խանգարում առաջ գնալ, ընթանալ։ Իսկ մենք գնում ենք գեղեցկագույն ռեստորան, Դվին, սիրուն ռեստորանը։ Արդեն սկսեց նշմարվել հեռվում, հորիզոնում երևում է Դվինը։ Օդի հարաբերական խոնավությունը մի քիչ պակասել է, որովհետև շոգորեր են ընկերներ։ Եվ թերևս սա է պատճառը երևի, որ օդը ասես պարզ ու վճիտ չի էլի, որ նայում ես հեռվում, երևում է, որ մի քիչ ասես ոնց որ օդի մեջ այլևայլ նյութեր շատ լինեն։ Հնարավոր է մի քիչ թունավոր օդ է հիմա, բայց հուսանք այս վիճակը շուտ կանցնի ու կբալանսավորվի ամեն ինչը։ Երևում է Մասիսը, բարեկամներ, ձախից ափսոս ծառերը դեմ են, որ մենք տեսնենք Մասիսին, բայց հեսա կտենանք, դե երևաց շատ սիրուն, գեղեցիկ ձևով երևաց։ Մուտք են գործում դեպի Դվին ռեստորան։ Նոր Դվին ռեստորանը չքնաղ է, ընկերներ, ճարտարապետության գլուխգործոց։ Շրջակայքն էլ շատ գեղեցիկ կանաչապատված է։ Ինքնին էս տոն է այստեղ, տոնական է այս հատվածը, մեզ դուր է գալիս։ Ճիշտ է, մի քիչ տոնական լատուկներ էլ ունենք, բայց ընդհանուր առմամբ ամեն ինչ իրավիճակը տիրապետման մեջ է, էլի։ Տեսեք, նոր ասֆալտ են արել Նոր Դվինի հարևանությամբ, ավտոկայանատեղում ասեղ գցելու տեղ չկա, հիմա գնանք տնանք Porsche որտեղ են գցում։ Մուտք են գործում, տեսեք, տնամ սարքել են այս պնտիկը, թե չէ, չէ, չեն սարքել, այստեղ դեռ մի սլո էլ պետք է ասֆալտ գնան, դրա համար սպասենք, համբերատար լինենք։ Մենք այսօր որոշել ենք մեր նոր տեխնիկայի շնորհիվ նկարել Դվին ռեստորանի տարածքը։ FPV դրոնի միջոցով, ընկերներ, մենք արդեն FPV դրոնի մասնակցություն ունենք մեր գործի մեջ։ Հիմա փնտրենք մի հարմար տեղ, կանգնենք, որ դասավորվենք ու գնանք անակնկալ անելու, պտույտներ անենք, գտնենք մեզ հարմար տեղ, որ գնանք։ Հələ չեն գտնում, բայց։ Հա, բավ չեն դե։ Էս այս կլոր ֆառը կայնեմ էլի, չէ՞։ Լավ էլ սիրուն կլոր ֆառը։ Սա էլի հարսանք, արդեն 7:15 րոպե է, բարեկամներ, սկսել են նշանակում, մենք կարանք գնանք։ Բարեկամներ, մենք հիմա արդեն ոտ-ոտ առաջանում ենք, գնանք մեր զույգի մոտ։ Դրսում լիքը հյուրեր կան, գնանք անակնկալ անենք FPV-ով նկարես սիրուն տեսարանները։ Շատ սիրուն է։ Քամի բան չի ազդում, չէ՞ վրան։ Ազդում է։ Մեր այսինքն որ քամի շատ ալում, բան անում, խեղճանում է։ Հազար բարի եղբայր, ինչպես ես դու, հարսանիքի մասնակիցներից ես։ Այո, Հարսիկի կողմից։ Շուշանի։ Այո։ Շուշան, ճիշտ եմ ասում, չէ՞, հա։ Դե, ինչ ա, ուր ենք հասել իրավիճակը։ Պարում են։ Հիմա պար է գնում, ժողովուրդը պար, երաժշտությունը դրել են, պարում են։ Այո, այո։ Արդեն պարել են, չէ՞, զույգերով։ Հա։ Հա, այդ պահը չկարողացանք ֆիքսել, բայց ոչ բան կանենք։ Ստե դուրսը դժվար ելնեն, չէ՞։ Ո՞վ է հանդիսավարը։ Վայրկյաններ անց Անակնկալը կտանք։ Բարի օր ձեզ։ Լավ է երգում, նկարի երգի չի։ Մենք սպասում ենք հանդիսավարին։ Նստելու մոտավորապես իմ բարեկամ, մեկ էլ անունդ հիշացրու։ Համո։ Համո, Համո բարեկամս։ Ասես Ստեփանն է։ Ստեփան, մենք իրար շատ լավ ենք ճանաչում։ Վերջին անգամ Դավոյի Բաբայան համերգային ծրագրին դուրս են նստած։ Դուն էի՞։ Հաց էինք ուտում, այո։ Այ ախպեր, извиняюсь։ Հրապարակային։ Հա։ Ջան։ Հիմա դե թող բան էլի մտնենք, շնորհավորենք, կազմակերպենք։ Էդի դու չասես, ասեմ մացի, բայց չասես, հարցիկի պապայի ընկերների կողմից է, էլի, բայց դու ունե չասես, ուղղակի ասե անակնկալ կա, հարս ու փեսան ուրախ են, ուրախ զույգ են, հավեսով, всё, էդի կարևորը դա է։ Հիմա բան չմնաց, մտնում ենք, հիմա պաուզատում ինչ է։ Ամեն ինչ շատ լավ է գնում առաջ, որովհետև հենց նոր մեզ դրսում դիմավորեց հարսիկի աղբերը, եկավ, գնաց կանչեց հանդիսավարին մեր Համո աղբորը, Համո աղբերը եկավ, ասի անակնկալ ունենք, Համո աղբեր հիմա կգնա ամեն ինչ կազմակերպի, որ մտնենք սիրուն, անակնկալը տանք ու գնանք մեր գործերին։ Ծաղիկների գեղեցկությունը, այն բազմագույնը, ինչպես որ մեր կյանքը, բարեկամներ, ձեզ պայտակ ռոզվի ալնում, պայտակ ծիրանագույն, պայտակ էլ սիրենվի։ Ախպեր, հայտարարանքի մեջ ինչ-որ ձև լսար, որ մեզ կանչում ա, թե չէ։ Չի կանչում, չէ՞։ Հա, երևի։ Ռուսաստաններից է, էլի։ Հա, ապերն է քո տղան, թե Արմենը։ Արմեն ենք եղել, չէ, Կարեն Մանուկ։ Կարեն Մանուկ, չէ։ Ոչ Կարեն ունենք, ոչ Մանուկ, այս պատվեր մեջ։ Աստե ապերն ու Արմենն են։ Մեծ ախպեր։ Մա Համո բարեկամս, էս ինչ ես դու անում։ Ես էլ էս ծանր ծաղիկը վերցեք այն էլ եմ, այ ախպեր, այն էլ էս անեմ։ Աշխարհ է, որտեղ միայն սերն է իսկական, ես քեզ խոստանում եմ, այն սերը, որ զգում եմ, քոն է ամեն ժամ, վայրկյան։ Քեզ հետ ամեն օրը կրկնել եմ ես ուզում քո կողքը այն ինչ Ահա գալիս է Համոն, բարեկամներ։ Համո, եկար ախպեր։ Ողջույն։ Բա էդ ինչ անակնկալ ծառաջ, էդ ինչ երաժշտություն մտցրեցիր, որ ավելի ուրախ լինեն։ 400 հոգի ժողովուրդ են, ոչինչ։ 400։ Հա։ Հիմա նայ, ուրիշ բան եմ ասում։ Ասա։ Քանի որ դու պոպուլյարն ես ինձանից։ Չէ, դու ինձնից պոպուլյարն ես։ Նկարում ես։ Համոն, ախպերը, սա հատուկ տեխնիկա է, վերջին սերնդի նկարող սարք։ Դու գիտես, որ քեզ Հեսայի պապայի ընկերներն են հրավիրել։ Չէ, չէ, չասես դու, չասես։ Ասում է Փեսայի պապայի ընկերները։ Բա հարսի պապայի ընկերներն են։ Շատ, շատ, շատ մեծ ցանկությամբ ինձ խնդրել են, որ հաջորդ րոպեներ հետո բոլորից հրավիրեմ բարև, քանի որ մեր զույգին այս պահին հրավիրելու եմ Արի, հրավերը նկարի, էլի։ Հրավիրում է։ Ես հիմա պատկերացնում եմ, ինչքան բարձր դուք կարող եք ծափահարել։ Շատ բարձր, բարձր ծափերը։ Իրանք արժանի են, իրենց սերը հաղթել է, ժողովուրդ։ Իրանք սերը այնքան ուժեղ է եղել, որ իրանք այսօր այս կարևոր օրը նշում են։ Արման ջան, Շուշանիկ ջան, եկեք։ Արևի պես վառ ամեն միտք մտորում, անհամբեր անուրջներում ակնթարթ չենք բաժանվում, մութ օրերը Նստեցիք իրար հետ, հարսանեկան երեկոն քննարկեցիք, շատ լավ կոնկրետ եք խմում, որ ասեցի Արման ջան, Շուշանիկ ջան, համակրկարել ա լինելու, դուք էլ ասեցիք, ես իմ հյուրերին լավ գիտեմ, համակրկար չի կարող լինել։ Թե կողքիս լինես, անունովդ սերը իմ ավերժացնես։ Իսկ հիմա ուշադրություն, հատուկ համակրկար մարդիկ են եկել այստեղ, որպեսզի իրանք իրանց համակրկարը մատուցեն, այսինքն եկել են այսօր այստեղ համակրկար եմ, մի հատ դիմավորեք, ծափերով։ Շնորհակալ եմ Համո բարեկամս։ Բարով եք հավաքվել, բարև ձեզ բարեկամներ։ Այսօր շատ սուրբ օր է, գեղեցիկ օր, ամուսնանում է եւ ստեղծում է նոր հայ օջախ, սուրբ օջախ, եւ կուզենայի ձեզ հիմա ասել, որ ծափերով ոնց է ձեր տրամադրությունը, էլի, հələ հասկանանք։ Շատ լավ, ընտիր է, ընտիր, բայց ես Իր ամուր գրկի էլի պապական ձևա ուզում եմ փորձեմ, հələ տենանք ոնց է տրամադրությունը Արսիկի կողմը։ Հիմա ասեմ, որ այս պահին պետքա տենանք փեսայի Արմանի կողմը ոնց է տրամադրությունը։ Միշտ սիրտս քեզ է ընտրել ու կմնա։ Որ Արմանի կողմը հաղթել է, այդ առիթով Արման ջան, քեզ ծաղիկ եմ տալիս։ Ծաղիկ եմ տալիս, հավեսով, ջիջարով, լսի, բայց մի շտապիր, մի շտապիր։ Հələ սրա մեջ դու պետքա դնես քո սերը, հարգանքը, ջերմությունը դարերի ու նվիրես քո կյանքի կեսին, մեր Շուշան քույրիկին, նվիրի գրկի, մի հատ է պաչիկ կանես, էլի։ Ծայրվելով, քանի քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը, երկնային քո պատկերով։ Քանի քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի, սիրտս փշրելով։ Բայց քանի դեռ ես ապրում եմ, քեզ սիրելը իմ խոստումն է, անսահման ավեր սիրով։ Ման գեղեցիկ պահեր, եւ մենք եկել ենք անակնկալ բերենք ձեր հարազատներից մեկի կողմից, բայց թե ում, դու ես ասես, որ անակնկալ չի լինի, Արման, այդ դու ես արել այդ բանը, թե չէ, ասա, կարաս ասա, հա։ Եթե հա, իմացի անակնկալ կա ու անակնկալը կամ քո կամ Հարսիկի հարազատների կողմից է, ունեք կասկածներ ում կողմից կարա լինի, դու հələ ասա քո կողմից է, թե Հարսիկի։ Ես հիմա հորողբերս։ Հորողբերը, չէ, հորողբերը չի, ախպերս։ Ավելին ասեմ, քո կողմից չի անակնկալը, անակնկալը Հարսիկի բարեկամների կողմից է, դեռ Սիրտս փշրելով, բայց Կամերը բոլորից շատ են սիրում, ուզում են այստեղ ներկա լինել, բայց ներկա չեն։ Մինչև ես բացեմ գաղտնիքը, Հարսիկին կհասցնենք անպայման, թող ինքը մի երկու տարբերակ ասի սխալ, մինչև ես ճիշտը կասեմ, բայց այս պահին Հարսիկը ունի ծաղիկներ, իսկ ես Արման, տալիս եմ անուշ ախպեր կոնյակ, որը խորհրդանշական է։ Հələ պատտի ախպերս, հələ տես ինչ նկարանդ է։ Ուրեմն այս կոնյակը բացելու եք ձեր առաջնեկի ծնվելուց անպայման ու անուշ անեք։ Իսկ առաջնեկը իմացանք, բա քանի երեխա եք որոշել ունենաք, Արման։ 3։ Դու շատ լավ ես մտածել։ Սուրբ երրորդություն էլ այդ լավ է։ Համաձայն եք, որ 3 երեխա ունենան, թե ավելի շատ։ Բաժանվում մութ օրերը Չէին էլի են ուզում, բայց ամեն դեպքում ձեզ սեր ու երջանկություն, միություն, իսկ անակնկալը, Հարսիկ ջան, հիմա դու տարբերակներ կարաս ասես ում կողմից կլինի։ Գիտես ով կարա։ Թե կողքիս լինես, անունովդ սերը Մեր Արտուր մեծախպերը, քո պապան կարա ասի ում կողմից կարա լինես անակնկալը, ուր ա նա։ Ուր ա մեր ահա մեր հայրիկը, հա։ Հարգանքներս։ Հարգանքներս, հա։ Ում կողմից կլինի, հələ դու ասա, էլի։ Դու կարաս ասես։ Լավ, հուշեմ, շատ չասեմ։ Դու ընկերներ ունես, որ շատ են քեզ սիրում։ Ապերը եւ Արմենը մեծ սիրով շնորհավորում են, օրհնանքներ են ուղարկել, աչքներս լույս լինի։ Անսահման ավեր Լավ, բարձր տրամադրություն, Արման ջան, մենք գնում ենք։ Օրհնված լինի մեր զույգը, Աստծո օրհնությամբ բոլորս, ձեզ լավ օր, բարձր տրամադրություն։ Համո ջան, շնորհակալ եմ քեզանից, ախպերս, միշտ լավ է։ Եղավ, անակնկալ է իմը, չի, բայց հա։ Ապրեք, ապրեք, շնորհակալ ենք շատ։ Արտերկրում բնակվող մեր ընկերների կողմից գեղեցիկ անակնկալ։ Շնորհակալ ենք։ Հերթական կենացը նվիրված է ծնողներին, ես մեր ջերմուկույն բերել խնդրեցի, որպեսզի մի պահ Հա, կարող ենք, բայց մի րոպե, մի րոպե։ Վարդան նկարի։ Ես ձեզ միշտ հետևում եմ։ Ապրես։ Իմ հավերժացնես Քանի քանի անգուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել Սիրուց այրվելով Քանի քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը Երկնային քո պատկերով Քանի քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի Սիրտս փշրելով Բայց քանի դեռ ես ապրում եմ քեզ սիրելը իմ խոստումն է Անսահման ավեր սիրո Քանի քանի անգուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել Սիրուց այրվելով Քանի քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը Երկնային քո պատկերով Քանի քանի օտար քամի քեզ փորձել է ինձնից տանի Սիրտս փշրելով Բայց քանի դեռ ես ապրում եմ քեզ սիրելը իմ խոստումն է Անսահման ու հավեր սիրո։